Ամենևին էլ ձմեր պապի գրասենյակը չէ, բայց այստեղ նույնպես պատրաստվում են ուրախություն ու ջերմություն հաղորդել տոներին ու նույնիսկ դրանից առաջ։ Սահմանամերժ Տավուշի մարզում, երբ թշնամին թիկունքում է ու պարբերաբար հիշեցնում է իր մասին, հատկապես տոնական օրերին ուշադրության ու ջերմության կարիքը կրկնապատվում է։ 100 միլիոն դրամ ու ընդհանուր արժողությամբ ավելի քան 25,000 նվերների փաթեթներ գտան հասիատերերին։ Ամանորյան ակնկալն առաջին է Կիրանցի ապագա զինվորին հասավ։ Նոր տարին նշում ու նվերների են սպասում նաև Կողբ համայնքի մանկապարտեզում։ Ձմեր պապին դատարկաձեռն չի եկել։ Բոլոր փոքրիկների ու նույնիսկ մեծերի համար բերել է բարերար Միքայել Վարդանյանի կողմից պատրաստած ամանորի նվերները։ Սահմանամերձ համայնքներում նախակրթական հաստատությունները կարծես թե ուշադրությունից դուրս են մնացել։ Մանկապարտեզի սառնարանը հին էր, չկար նաև գազօջախ։ Դիմեցին գործարարին ու արձագանքը չուշացավ։ Մարզում բոլորը գիտեն, տարիներ շարունակ Տավուշի համայնքների ցանկացած մեծ ու փոքր խնդրի լուծում է տրվել Միքայել Վարդանյանի աջակցությամբ։ Կողբի մսուր մանկապարտեզում նույնպես տոն է։ 20-20 ունեցող հաստատությունը Միքայել Վարդանյանի ուշադրությունից ևս չվրիպեց։ Այստեղ ոչ միայն նվերներ ստացան, այլև իրենք նվեր մատուցեցին։ Ամանորը հրաշք է ոչ միայն փոքրերի, այլև մեծահասակների համար։ Այս Տավուշցին օրեր առաջ հրդեհի պատճառով զրկվել է 10 տոննա խոտից։ Անասուններին կերակրելու տարբերակ չունի։ Ընտանիքն էլ գոյատևում է անասնապահության շնորհիվ։ Էս ձեր խնդրանքը, ինչքան որ խնդրել էիք։ Ուզում եմ, որ իմ շնորհակալությունը հայտնեմ նաև, ասենք, ազգաբնակչության կողմից, որովհետև բոլորն էլ հիացած են այս մարդու արարքի համար, այս մարդու արածի համար մենք գնահատում ենք։ 2013-ին Կողբը խմելու և ոռոգման ջուր ունեցավ, ամբուլատորիան գազիֆիկացվեց, լուծվեց տափոքնության մեքենայի հարցը, համայնքապետարանն էլ նոր գույք ստացավ։ Գիտենք, մեր թիկունքում կա Միքայել Վարդանյան։ Տավուշի զորամասերից մեկն է։ Զինվորը ուժ է ու պաշտպան, բայց հենց այդ պաշտպանն է այս օրերին հրաշքի ու ընտանիքի ջերմության կարիքն ամենից շատ զգում։ Պետք է ուժեղ լինենք եւ հոգեպես եւ ֆիզիկապես, որ կարողանանք հաղթահարել բոլոր դժվարությունները։ Եվ ես ցանկանում եմ, որ նոր տարում բոլորը կարողանան հոգեպես այնքան ուժեղ լինեն, որ կարողանան դիմակայել, հաղթահարել և իրենց երջանիկ զգալ իրենց հողում, իրենց համայնքներում, չփնտրեն իրենց երջանկությունը օտար երկրներում, օտար ափերում։ Ցանկանում եմ բոլորիս երջանկություն և խաղաղություն մեր երկրին։ Ամուր ֆիզիկապես ու հոգեպես, հայ զինվորը հայի հույսն է, չնայած սահմանամերձ այս մարզում սահմանապահ է յուրաքանչյուր ընտանիք։